ինժեներներ, ճարտարագետներ, որոնք ամեն օր վերափոխում էին, վերակառուցում էին Հայաստանը։ Այնինչ այսօր մենք ունենք, սկսած էներգետիկայի ոլորտից, ենթակառուցվածքների ոլորտով, քաղաքաշինության ոլորտով, հաղորդակցության, տրանսպորտային համակարգերի ըստ էության, դրա մեծ մասը սաղմնավորվել է այս պատերի ներսում։ Եվ սա շատ կարևոր է արձանագրել, եւ կարևոր է նաեւ արձանագրել մի հետաքրքիր եւ թերևս տարօրինակ գործընթաց այն ժամանակ, երբ մեր ներողություն ես ասացի երրորդ հանրապետությունը, իրականում պետք է ասեի երկրորդ հանրապետությունը, նկատի ունենալով 60-ականների վերջից 70-ականների սկզբից սկսած արդյունաբերացման գործընթացը, եւ հետաքրքիր մի գործընթաց տեղի ունեցավ երրորդ հանրապետության հիմնադրմանը զուգընթաց, տարօրինակ կերպով մեր գիտակցության մեջ սկսեցին վախեր հայտնվել տեխնոլոգիաների նկատմամբ։ Այն ամեն ինչ տեխնոլոգիական էր, հանկարծ անհասկանալի մի գործընթացով սկսեց ասոցացվել երկիրը մեր ազգային հատկանիշներին, մեր ապագային վնասելու և անօգտակար լինելու տրամաբանությամբ։ Եվ այս միտքը զարգացնում եմ հետևյալի համար, որ ի վերջո երրորդ հանրապետության պատմության մեջ բոլոր այն պրոբլեմները, որ մենք ունենք, այդ պրոբլեմների մի հսկայական մասը կապված է տեխնոլոգիական այն բացերի հետ կամ տեխնոլոգիական ժամանակակից պահանջներից և տրենդներից հետ մնալու հետ, որը ցավոք սրտի մենք ունեցանք։ Եվ ես ուզում եմ և հույս ունեմ, որ այս նոր ժամանակներում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ավելի ճիշտ նրա շրջանավարտները, կվերգտնեն այն երբեմնի գործառույթը, ամեն օր Հայաստանը ավելի ու ավելի տեխնոլոգիական երկիր դարձնելու, որ ժամանակին ունեցել է այս համալսարանը եւ ընդհանրապես մեր բուհական համակարգը։ Եվ ես կարծում եմ, որ մենք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ընդհանրապես մեր բուհական համակարգը պետք է դիտարկենք այս տեսանկյունից, որ Հայաստանը մեր բուհական համակարգի միջոցով պետք է օր առաջ դառնա առավել մրցունակ հենց տեխնոլոգիական ոլորտում։ Մեր կառավարությունը հրճակել է Հայաստանը տեխնոլոգիական երկիր դարձնելու ուղեգիցը, եւ սա չափազանց կարեւոր է, եւ հենց ազգային պոլիտեխնիկական համալսարանի շրջանավարտների ամենակարևոր առաքելությունն է հաղթահարել այն պոտենցիալ վախերը, որ կարող են դեռ գոյություն ունենալ տեխնոլոգիաների նկատմամբ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ տեխնոլոգիաները գալիս են մարդուն ծառայելու, մարդկանց ծառայելու, հասարակություններին ծառայելու, եւ տեխնոլոգիաների այս ժամանակաշրջանում մենք տեսնում ենք անսպասելի միտումներ, երբ որ տեխնոլոգիայի դարում մարդը փորձում է ավելի ու ավելի մոտիկ լինել բնությանը, ավելի ու ավելի մոտիկ լինել իր ծագմանը եւ ավելի ու ավելի մեծ ջանքեր գործադրել շրջակա միջավայրը պահպանելու, պաշտպանելու, բայց մյուս կողմից շրջակա միջավայրը մարդուն, հասարակությանը, պետությանը, երկրին ծառայեցնելու։ Հարգելի շրջանավարտներ, ես շնորհավորում եմ ձեզ եւ ես ուզում եմ հավատալ, որ բուհից դուրս եք գալիս Հայաստանը ամեն օրվա հետ ավելի լավը դարձնելու առաքելությամբ։ Հայաստանը շարունակաբար տեխնոլոգիական զարգացող եւ ի վերջո զարգացած երկիր դարձնելու առաքելությամբ, եւ ես ուզում եմ ձեզ կանաչ ճանապարհ բարի երթ մաղթել այս հիրավի դարակազմիկ առաքելությունը իրականացնելիս։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ ձեր ծնողներին, ձեր ընտանիքի անդամներին, ձեր ուսուցիչներին, ձեր դասախոսներին եւ ձեզ կյանքի ճանապարհ, ձեզ համար կյանքի ճանապարհ բացած Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանին, եւ շնորհավորում եմ ի վերջո մեզ բոլորիս, որ մեր երկիրը զարգացման ճանապարհին այսպիսի նոր ներուժ, նոր ավյուն եւ նոր ոգևորություն պիտի ստանա։ Շնորհակալ եմ։